Մեռնեմ Փաշինյանին չեմ ընտրի, թաղեմ դրան։ Մեր այս վարչապետը вообще թափելու բան է։ Մեզ խաբում ենք, որ իշխանություն ունենք։ Դոկ կուսակցությանը, Վարդան Ղուկասյան։ Ընտրություններին ում և որ քաղաքական ուժին եք աջակցելու։ Բացի Նիկոլից, բացի Փաշինյանից կտենանք ով է։ Բայց Փաշինյանը հաստատ չէ։ Փաշինյանին ոչ։ Թեկնածությունները կդնեն, կտեսնենք։ Բայց 100% ոչ Փաշինյանին։ Ես էլ չեմ ընտրի։ Մեռնեմ Փաշինյանին չեմ ընտրի, թաղեմ դրան։ Թող դա իմ մեջ մնա, հա, ցավը տանեմ։ Ես իսկ գիտեմ ում եմ ընտրել, չնայած որ ասեմ ինչ որ մեկը կա, որ իրոք բանա չեմ տեսնում։ Ոչ մեկին չեմ կարողանում։ Ամեն մեկը լիբե շուկիրակ, այդ առակն է։ Ամեն մեկը իրանցն է քաշում։ Դե չէ, ես կուզեմ, որ լավ լինի իմ երկիրը, իմ ժողովուրդը խաղաղ ապրի, այդքան բան։ Չենք մասնակցելու։ Դեռ չեմ կարող ասել, բայց նախորդ նախագահին էլ, այս նախագահին էլ չեմ ընտրելու։ Այսօրվա դրությամբ Արման Թաթոյանին կընտրեմ։ Ոչ մեկին։ Հələ չեմ որոշել։ Երբ որ լրիվ բաները ասեն, այն վաղ։ Գործող իշխանությանը աջակցում եք։ Չէ։ Մենք Ռուսաստանի քաղաքացի ենք, Նիկոլ Փաշինյանին։ Չգիտեմ որին, բայց ոչ Նիկոլին։ Հələ չեմ որոշել։ Տարբեր անուններ կան՝ Սամվել Կարապետյան, Էդմոն Մարուքյան։ Սամվել Կարապետյանին, հա, բայց ինչ որ էդ ինչ են ասում, գրանցում, մրանցում։ Այդ որ Արմեն Սարգսյանին Անգլիայից բերին, այդ դեր չխաղաց։ В общем, կարճ ասած, միայն ինքը չանցնի։ Դեռ չեմ կողմնորոշվել, բայց հաստատ ՔՊ-ին չէ։ Հաստատ ներկային ոչ, բայց թե ում դեռ չեմ որոշել։ Նոր անուններ կան՝ Սամվել Կարապետյան, Գուրգեն Սիմոնյան։ Հələ երկմտանքի մեջ եմ, դեռ չգիտեմ ում, բայց հաստատ ոչ հիմիկվանին։ Չեմ ուզում։ Լրիվ փոշմանել ենք։ Դա է խնդիրը, հիասթափված ենք, կոտրված ենք, փորձենք ավելի լավին տեսնենք ով կլինի, որ կարողանա մեր կյանքը մի փոքր ավելի լավանա։ Ուրեմն без 5 минут мне 80 лет. У меня больше времени нет. Հələ ընտրությունները օրը կորոշենք։ Ծրագրերին ծանոթ չենք, որ ծանոթ ելենք, նոր կորոշենք։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Դա ինչ կապ ունի, ծրագրերից է կախված։ Ես երևի բոլորին կմերժեմ։ Ընդդիմություն թե իշխանություն, բայց։ Ընդդիմություն։ Ոչ մի ուժի չենք ընդունում, գնաց։ Ընդդիմություն թե իշխանություն։ Ոչ են, ոչ են։ Դոկ կուսակցությանը, Վարդան Ղուկասյան։ Ես իրան հավատում եմ, վստահում եմ ու գտնում եմ, որ միակ փրկությունը իրա ձեռքերում է։ Ոչ մեկին չեմ վստահում, ոչ մի կուսակցության, ոչ մեկին, ոչ մեկին։ Ճիշտ ասած, դեռ չեմ կողմնորոշվել, որովհետև իրականում որևէ մեկին չեմ տեսնում, որ դաշտում երևում է, որին կարամ վստահեմ իմ ձայնը, դրա համար դեռ չեմ կողմնորոշվել։ Հասկանում եմ, որ դա սխալ է, բայց այսօր այդ վիճակն է ինձ համար։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Ну, կարծում եմ ընդդիմություն, բայց ոչ այսօրվա ընդդիմությունը, որը որ տեսնում եմ։ Ոչ մեկ։ Այն որ ընդդիմությունը սուտ ընդդիմություն է, իսկ իշխանություն էլ չունենք, մեզ խաբում ենք, որ իշխանություն ունենք, էդի փաստ է։ Հիմա թե Նիկոլը որ չելնի, իրենից հետո ով ա ելնելու։ Ես թեկնածուներ ունեմ, ճիշտ ասած։ Ես մի ուրիշ մարդ գիտեմ։ Գուրգեն Սիմոնյան կա, ծանոթ է ձեզ։ Շատ լուրջ մարդ է, կրթված մարդ է, ահագին անկախ մարդ է ու ճիշտ ծրագրեր է ներկայացնում։ Հենց չլինի, որ խաբվենք։ Արտակը չի լինի։ Շատ հավանական է, ես իրեն եմ պաշտպանելու։ Նիկոլին իհարկե։ Ընտրություններին Կարապետյանին։ Կարեն Կարապետյանին, որովհետև էլ չկա։ Մեր այս վարչապետը вообще թափելու բան է։ Այդքան բան ժողովուրդ։ Կարեն Կարապետյանին թե Սամվել Կարապետյանին։ То есть կարող անունները շփոթել եմ։ Սամվել Կարապետյանին, այո։